Նեմի չա պատարել։ Ես այս տրամադրություն չունեմ, թողից հանգիս, հա։ Միրեն ջան, ավելի լավ ասես ինչա պատարել, ես քեզ կօգնեմ, խորհուրդներ կտամ։ Խորհուրդ։ Ինչի՞ այս կյանքը այդպես դաժան։ Ես ինչա պատարել։ Քերիս։ Ինչ։ Ես ինչ եղել եմ։ Եթե միջեմ շաբաթվա վերջ չվիրատեն։ Հավատաս, այդ ձեռը ոչ մի քերել չունի։ Ո՞նց։ Բա ինչի համար էր։ Հասկացա՞ր։ Առաջին գի։ Առաջին գի։ Thank you.
ճեշեմ ես։ Ինչ ճեշենք մենք։ Ճեշեք դուք։ Հասկանում եք, որ իրան Դավիրյանը չի կարելի։ Դե ուրեմն կրկնեք, ես Լենային էլ կյանքում չեմ հավատա։ Ես Լենային էլ կյանքում չեմ հավատա։ Խորո, ես դու ինչի՞ չես կրկնում մեր հետ։ Թե արդե Լենային հավատում ես։ Մերիկ, ես փող չեմ տվել, բայց աղագին գրկել եմ, նենց որ։ Դե չէ, դու նենց չէի պատրաստվում օգնեիր։ Մեզ չան, տատր լեպ թողես որ օգնեմ, միանգամից բացայք ես ամեն ինչ։ Բայց ես լիչեսնը, ради платья от Валентина можно и душу дьяволу продать. Տեղ գիտեք ինչ եմ հասկացել։ Անյայ ու Լենայի մեջ տարբերությունը շատ քիչ է։ Միակ տարբերությունը, որ ինքը մեր հետ է շփվում, այսքան մարդկային հատկություն է մոտը մնացել։ Արամչիկ, իսկականից դենց ես մտածում։ Ради платья от Валентина можно душу дьяволу отдать. Продать. Какая разница? Ներխեգի թեման փոխենք, հա? Փոխ երոջը։ Խորո, կարելի է իմանալ ինչ ես համբել։ Մեր հերոսը, որոշումա ու պտի սաղ ջինսերը ստեմանա։ Մնում եմ առաջ առվար։ Սեմ մի հարց տամ անգեղց պատասխանի շատ եմ խնդրում։ Եթե մեր գրպաններում փող գտնեիր, այդ փողը տալու իր Լենային։ Չէ, ուղղակի որ գտնեի, նորից տեղն էի դնել։ Բավ, ոնց կդներ դե։ Ամաս փող չգտա, բայց ավելի հետաքրքիր բան գտա։ Ինչ։ Մենակ չկատաղես։ Սեմի չէ էլ։ Ռիտայի համարը։ Ռիտա։ Ռիտա նա։ Բա որ ասում էի չի հիշելու։ Էջ, խոր ջան, չես ճանաչ։ Ռիտա միտա չգիտեմ, այդ որ այդ Լենային պետքա պատժել, այդ մեկը հաստատա։ Դրա մասին տատան կմտածի։ Դա ես արդեն գնում եմ։ Ինչ ես ասում, քաղաքի ամենագլամուր վիճիրինկան։ Դա, кстати, մյուս համարում ժողովրդի մեջ ամենից ինձ կտեսնես։ Լավ, մի նախանձի։ Մյուս անգամ անպայման քեզ կտանեմ այդպես։ Լենջան, ծառայություն Լենջան։ Ոնց ես իրենի հիվանդանոց ես, հա գնում։ Քերուտ մոտ, հա։ Ոնց հա քերիտ, հույսեր կա։ Քո ինչ գործն ա։ Դը Ես ամենամեծն եմ։ You know I feel so good.